Հրաբերն է բարի երեկո, բանակում զոհուն ենք, մահացել է զինծառայող Նարեկ Արմենի Նազարյանը, կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածքից։ Նարեկը Լոռու մարզի Գյուլագարակ համայնքի Գարգար բնակավայրից էր, 7 ամսվա ծառայող, տան միակ որդին։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են զինծառայող Նարեկ Նազարյանի սպանության կազմակերպով ձերբակալվել է նրա համածառայեկիցը։ Քննությունը իրականացվում պարզելու պարտադիր ժամկետային զինծառայողի կողմից համածառայեկցի առերևույթ սպանության դեպքի բոլոր հանգամանքները։ Տիգրան Ավինյանը հայտարարվեց Երևանի քաղաքապետ։ Ավինյանի երևանցիները չեն ընտրել, այլ փաստացի հանրապետություն կուսակցությունը։ Նրանց ձայն տված երևանցիներն ի դեպ քաղաքապետի պաշտոնում տեսնում էին Արտակ Զենյանին, իսկ հանրապետությունն իրեն վստահված ձայները տվեց Ավինյանին։ ԿՊ-ն ու հանրապետությունը կոալիցիա են կազմել։ Ինչպես չընտրված թեկնածուն ընտրվեց քաղաքապետ, Նաիրա Փայտյանը կպատմի։ Սեպտեմբերի 17-ի ընտրությունների արդյունքի հիման վրա ձևավորված Երևանի նոր ավականին կազմված հանրային ձայն, հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցություններից ընդհանուր առմամբ 37% քվորում ապահովեցին։ Նիստը բոյկոտել էին Մայր Հայաստան Դաշինքն ու ազգային առաջընթաց կուսակցությունը։ Քանի որ հանրային ձայնը մասնակցեց ավականու նիստին, հետևաբար քվորումն ապահովեց։ Քանի որ քվորումն ապահովեց, ընտրությունների երկրորդ փուլ չէր կարող լինել, և քվորումի դեպքում արդեն իսկ կարելի էր շնորհավորել Տիգրան Ավինյանին, բայց կարգի համաձայն ավականին մասնակցեց տեղում իրականացվող բաց քվեարկությանը և 32 կողմ 5 դեմ ձայներով Տիգրան Ավինյանին դարձրին Երևանի չընտրված քաղաքապետ։ Հիմք ընդունելով ընտրության վերը նշված արդյունքները, հայտարարում եմ, Երևանի քաղաքապետ ընտրվել է Տիգրան Արմենի Ավինյանը։ Հանրային ձայնը ձայն չտվեց Տիգրան Ավինյանին։ 5 հոգով եկան, քվորումն ապահովեցին ու գնացին, իսկ Տիգրան Ավինյանն ու մինչև վերջին մարդը նրան ձայն տված հանրապետություն կուսակցության քաղաքապետի երբեմնի թեկնածու Արտակ Զեյնալյանը համագործակցության, այն է, կոալիցիայի հուշագիր ստորագրեցին։ Քանի որ փաստը արձանագրվեց, որ ընտրությունները իրապես արդար էին, իրապես մրցակցային էին, որևէ մեկը չվիճարկեց այդ ընտրությունների արդյունքները, բոլորը ստացվում է, որ ընդունեցին ընտրությունների արդյունքները, եւ առաջին հերթին նաեւ մենք։ Ես կարծում եմ, լեգիտիմության առումով հարց լինել ուղղակի չի կարող։ Եվ եթե հաշվի առնենք, որ բոլոր վարչական շրջաններում, Երևան քաղաքի 12 վարչական շրջաններում երևանցիների քվեն ամենաշատը ստացել է մեր ուժը, եւ բարոյական է, և քաղաքական է այն պրոցեսը, որը որ այսօր տեղի ունեցավ։ Տիգրան Ավինյանի և ԿՊ-ի հետ կապված ամեն ինչ պարզ է, բայց Արցախի համար կռված, Արցախում ոտքը կորցրած, հիմա էլ Արցախը կորցրած Արտակ Զեյնալյանը, ինչպես աջակցեց Տիգրան Ավինյանին հարցը, լրագրողներն անընդհատ էին կրկնում, ոչ թե որովհետև պատասխանը չէին հասկանում, այլ որովհետև պատասխան չկար։ Մենք հավակնում էինք ստանալ մեծամասնություն, իդ արդեն ասացի, յուրաքանչյուրն էր հավակնում ստանալ մեծամասնություն և փոխարինել քաղաքական մեծամասնությանը։ Սա է պայքարը, սա է տենդերի բովանդակությունն ու նպատակը իմաստը։ Այս մրցույթին, այս պաշտոնների համար մրցույթի բովանդակությունը դա է։ Եվ մենք դա իրականացրել ենք։ Լեգիտիմ է իշխանությունը, լեգիտիմ է նաև հանրապետական իշխանությունը, և ժողովուրդն է այդ որակումը տվել։ Եվ մենք, եթե համագործակցում ենք, հավատարիմ լինելով ժողովրդին։ Արտակ Զեյնալյանը մի քանի անգամ իր խոսքում կրկնեց. ավականու ընտրությունը տենդեր էր, պաշտոնի համար մրցույթ։ Նաիրա Փայտյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Պատահական մարդ չէ Ավինյանը, Էդգար Ղազարյանը թվարկել է նրա պաշտոնները, հիշեցնելով անցած ուղին։ Փոխվարչապետ, կորոնավիրուսի կառավարման պարետ, 44-օրյա պատերազմի ժամանակ 40 օր Ստեփանակերտում ապրած գործիչ։ Խաչանուշ Գրիգորյանն է հետաքրքիր մեկնաբանությունը լսել, արձանագրելով. Ավինյանը քաղաքապետ դարձավ երևանցիների ընդամենը 91% ձայներով։ Տիգրան Ավինյան, նախկին փոխվարչապետ, արտակարգ դրության ընթացքում պարետ, այսօրվանից Երևանի քաղաքապետ։ Էդգար Ղազարյանը փոքր ճշգրտում է մտցնում. Ավինյանը ոչ թե ընտրվել, այլ դարձել է քաղաքապետ։ Ստեփանակերտի քաղաքապետը ո՞վ է։ Ինչ կապ ունի ո՞վ, չէ՞։ Հիմա նա կարելի է Ստեփանակերտում գործի։ Հիմա այս Տիգրան Ավինյանը խոպատակով մարդ չէ, Ստեփանակերտը հանձնողն է, չէ՞։ 44-օրյա պատերազմի ընթացքում, նկատում է Ղազարյանը, Ավինյանը փոխվարչապետ էր արտակարգ դրության պայմաններում Հայաստանի պարետ, և իր ուղիղ պարտականությունները թողած 44-օրից 40-ը, ասում է Էդգար Ղազարյանը, Ավինյանը Ստեփանակերտում էր։ Գնաց է Ստեփանակերտը հանձնել,
դրանից հետո եկել է, հենց այդ հիշեք դրա լուսանկարները Սև լճում։ Գնաց Սև լճն էլ հանձնեց, դիրքերը տվեց Թշնամուն, հիմա եկել է Երևանը հանձնելու, սա պատահական բան ոչ։ Իսկ ով է Տիգրան Ավինյանին քաղաքապետ ընտրել։ Այդքան վարչական ռեսուրսով, փողով, քարոշչական միջոցներով այդ իրանց 22-ուսուտ մանկապարտեզ վերանորոգելով ստացել են Երևանի ընտրողների 9.1% ձայնը, որի մեջ են նաև հնդիկները եւ մարզերից վերած շինարարությունում աշխատողները։ Խորհրդարանի վավերացրած Հռոմի ստատուտի իրական թիրախը համոզված է Էդգար Խազարյանը, Հայաստանի ու Արցախի բոլոր տարիների ռազմաքաղաքական ղեկավարությունն է։ Լևոն Մնացականյանին ադրբեջանցիները ձերբակալ են, ճիշտ է։ Իսկ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանին էլի ադրբեջանցիներն են ձերբակալ։ Ոչ, ճիշտ արդյունք։ Հանիրավի ձերբակալվածների թվում Ղազարյանը նշում է մարտադաշտում սխրանքներ գործած ազնվագույն զինվորական Գրիգորի Խաչատուրովին, որին նույնպես Ադրբեջանը չի կալանավորել։ Ասում ենք բանը, արտաքին գործերի նախկին նախարար Արցախի Դավիթ Բաբայանին պահանջել են գնացել անձնվելը։ Բա կրթության նախկին նախարար Արմեն Աշոտյանին ո՞վ է ձերբակալը։ Ալիևն է ձերբակալը։ Պարզ չէ, որ եթե Աշոտյանը գնար Հակարի կամուրջով անցնել Ղարաբաղում, էլ իրան էլ են բռնելու։ Բա աշխատանքի բաժանում արած։ Ով ում որտե պիտի ձերբակալի, որ ասեն քնչական մարմիններին շատ չծանրաբեռնեն։ Ազատազրկված են Արցախի երկրորդ եւ երրորդ նախագահները։ Բանախոսը հիշեցնում է, Արցախի առաջին նախագահն ավելի վաղ է ազատազրկվել 2018-ի հուլիսին, Փաշինյանի վարչապետ դառնալուց 2 ամիս անց, ու մեղադրվել է ՍԴ-ի ավելի ուշ հակասահմանադրական ճանաչած հոդվածով։ Քրեական հետապնդումը շարունակվում է մինչև հիմա, մի կնոջ Սիլվա Համբարձումյանի ցուցմունքի հիման վրա։ Ղազարյանը հիշեցնում է հիշյալ կնոջ հարցազրույցը։ Լրագրողն ասում է, «Քեզ Ռոբերտ Քոչյանն ասելա կբերես ինձ փող գտած»։ Ասում է, «Ես իմ կյանքում Ռոբերտ Քոչյանին չեմ տեսել»։ Ասում է, «Բան չես փող, բա ո՞ւմ ես փող տվել»։ Ասում է, «Փողը տվել եմ Մայրապետյանին»։ Ասում է, «Մայրապետյանը քեզ ասելա փողը կտաս, որ տանեմ Քոչյանին»։ Ասում է, «Չէ, դες բանի չի ասել, դες բան չեմ կարա ասեմ»։ Ասում է, «Բան չես տվել»։ Ասում է, «Դե գործարարի պիտի տայ»։ Ասում է, «Բայց քեզ ո՞ւմ ասել, որ դիտաս»։ Ոչ մեկը։ Ասում է, «Բա որ փողը տվել ես Մայրապետյանին, հետո զանգել ես, հարցնես, ասես, այդ փողը տվել ես Քոչյանին»։ Ասում է, «Չէ, ո՞նց կարամ ասեմ, չտես բան ես չգիտեմ»։ Ու էդի համարում են, որ Սիլվան Ռոբերտ Քոչյանին փողը տվել։ Հասկանու՞մ եք, անմտության աստիճանը։ Էդգար Ղազարյանը հիշեցնում է 2020-ին ընդունված մեր ազգային անվտանգության ռազմավարությունը, որը ստորագրել է Նիկոլ Փաշինյանը։ Լրիվ Արցախը, դե գիտես ինչա, այս թազա պետություն, որ Հայաստանը ոնց է դրա անվտանգությունը երաշխավորում, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ոնց պիտի ռազմավարական հիմքի վրա զարգանան։ Հիմա դա արի ասա, որ իրանք գիտես ինչ, իրանք սենց են ասում, ի՞նչ տարբերություն իրանք ինչ են ասում։ Իրանք անում են այն, ինչ որ իրանից պահանջում է Իլհամ Ալիևը։ Իդեպ Իլհամ Ալիևը կոռեկտ չի համարել Գրանադայի հայտարարությունը, որովհետև այնտեղ Ադրբեջան պետության անունն է շոշափվում, իսկ Ադրբեջանի ղեկավարը ներկա չէ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, Օլավ Շուլցը ու Մակրոնը Շարլ Միշելը ասում են, թե Ադրբեջանի տարածքը քանի 1000 քառակուսի կիլոմետր է։ Ադրբեջանը ինքը չի ասել։ Բայց անհետեթության վերջը չի, ասում է Ղազարյանը։ 2023 թվականին Ֆրանսիայի ու Գերմանիայի ղեկավարները հղում են անում 32 տարի առաջ փլուզված երկրի խորհրդային միության քարտեզներին։ Խաչանուշ Գրիգորյան, Լրաբեր։ Ադրբեջանական վերջին ագրեսիան չի փակել ադրբեջանցիների քաղաքական նախորժակը, նոր հավակնություններ էի հայտարարել։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանի խոսքով սպասելի էր։ Իշխանության Արցախի հանձնման պայմանները կատարելուց հետո Թուրքիան եւ Ադրբեջանը նոր պահանջներ են առաջ քաշում՝ կրկին փաթեթավորված շանտաժի էլեմենտներով։ Քանի դեռ Արցախի նախկին պաշտոնյաները եւ ռազմագերիները բանտարկված են, Հայաստանն ու Արցախը ոչ մի շանս չունեն։ Քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյանի դիտարկմամբ Արցախի ապագան մեծապես կախված է այն բանից, թե ինչպես ենք մենք որպես ժողովուրդ վերաբերվում հայկական երկրորդ պետության ղեկավարների թշնամական բանտարկության մեջ գտնվելու հանգամանքին։ Եթե մենք ուզում ենք հետագայում Արցախի համար պայքարելու իրավունք ստանալ, առավել եւս կարգավիճակ պահանջել, ուրեմն այդ պայքարը պետք է ոչ մի վարկյան չդադարի։ Մեր կուսակցական հայության մտավոր հատվածի միավորման պետք է սկսվի նոր քաղաքական պայքար հանուն Արցախի։ Նոր բանաձև են առաջարկել քաղաքական գործիչ Սուրեն Պետրոսյանն ու սահմանադրագետ Վարդան Այվազյանը։ Պայքարն անհրաժեշտ է, որ չկորցնենք Հայաստան պետությունը, հայտարարել են նրանք։ Պայքարի կազմակերպման փակագծեր են բացել եւ կարևորն առանձնացրել է Լիլիթ Կասյանը։
Մինչև հունվարի 1-ն Արցախի Հանրապետությունը պետք է լուծարվի, աշխարհում նման օրինակ չկա, երբ հանրաքվեյով անկախություն հռչակած հանրապետությունն առանց հանրաքվեյի լուծարվում է, դա հակասում է Արցախի սահմանադրությանն ու միջազգային նորմերին, ինչը նաև նշանակում է, որ հայկական երկրորդ հանրապետության էջը դեռ փակված չէ, իսկ այն, ինչ կատարվում է բանակցություններ անվան տակ Բաքվի և Ստեփանակերտի միջև, մեծ ճնշումների ազդեցությամբ է, Սուրեն Պետրոսյանն է բացատրում։ Մենք խնդիր ունենք վերականգնելու Արցախի սահմանադրական կարգը և Արցախը ձևավորել կամ վերականգնել, հա, Արցախի բնականոն աշխատանքը, բայց վտարանդի կառավարության շրջանակներում։ Սա մեզ թույլ կտա ամրապնդել և ամրագրել մեր վիճարկման կամ բանակցային տրամաբանությունը։ Արցախի նախագահի Արցախն ինքնալուծարելու որոշումն ըստ սահմանադրագետի հակասահմանադրական է և հեշտ վիճարկելի։ Արցախում նոր հարակվեց եղել նոր սահմանադրություն չկա, կա ժամանակավորապես Հայաստանում գտնվող Արցախի վտարանդի կառավարություն։ Արցախի ազգային ժողովի պատգամավորները 1/5-ով դիմում են Արցախի գերագույն դատարանին, Արցախի նախագահի հրամանագիրը անվավեր հակասահմանադրական և ուժը կորցրած ճանաչելու դիմումով։ Եթե մենք ունենում ենք Արցախի Հանրապետության գերագույն խորհրդի որոշումը, դրանով կանգնեցնում ենք այս հակասահմանադրական ակտը։ Անհրաժեշտ է ամենաակտիվ գործողություններով աջակցել, որպեսզի Արցախի իշխանությունները ապահովեն իրենց իրավասուբյեկտությունը, այսինքն նրանց անհրաժեշտ է ապահովել բնականոն գործունեության համար անհրաժեշտ շենքային պայմաններով և կապի միջոցներով, որպեսզի կարողանան ակտիվ կերպով հարաբերվել միջազգային հանրության հետ։ Արցախը չճանաչված պետություն է, բայց չճանաչված պետությունն էլ կարգավիճակ է, և Արցախի վտարանդի կառավարությունը պետք է պայքարի հակառակ հայաստանյան իշխանությունների ճնշումների։ Սուրեն Պետրոսյանն է հիշեցնում, որ հայաստանյան իշխանության արտաքին քաղաքականության գլխավոր ուղղությունը դարձել էր հրաժարումն Արցախից։ Նա անմիջականորեն առանց Հայաստանի Հանրապետության իշխանությունների միջնարդավորված մասնակցության կարող է անմիջականորեն հարաբերություններ ստեղծել և միջազգային կազմակերպությունների հետ և տարբեր պետությունների հետ։ Արցախն իր պայքարով կրկին կմերկացնի Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, ցույց կտա, որ խաղաղության պայմանագրի անվան և ճնշումների տակ Ադրբեջանը տարածքային պահանջներ է ներկայացնում Հայաստանին։ Եթե ստորագրվի, ստորագրվելու է ճնշումների սպառնալիքների ներքո, և դա առաջինիս պայմանն է պայմանագիրը անվավեր ճանաչելու և հետ կանչելու համար։ Իսկ Հայաստանի իշխանությունը չի ներկայացնում և նպատակել չունի ներկայացնելու ազգային շահը, միայն զիջում է ըստ Սուրեն Պետրոսյանի։ Արցախից հրաժարվելուց հետո մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը սկսում է ունենալ ամբողջությամբ այլ պահանջներ, սկսած անկլավներով վերջացրած Սյունիքի միջանցքով, ադրբեջանցիների չակերտավոր ասած վերադարձով Հայաստանի Հանրապետություն, հետո նույնիսկ չակերտավոր կրկին ասած ռեպարացիաների սահմանումով։ Քաղաքական գործ չի խոսքով, պետք է ձևավորել ազգային ու սեփական օրակարգ և ոչ թե շարունակ վազել իրավիճակային լուծումների ետևից։ Սա ավելի շատ վերաբերում է իշխանությանը, ասում են մեզ հնարավոր չի շեղել ճանապարից, քանի որ մենք չգիտենք, թե ուր են գնում։ Նոր օրակարգում հայկական պետություն ունենալն է ըստ ներկաների, կուսակցական դրոշները վայր են իջեցվում, համայն հայության ներուժը միավորվում է և սկսվում է իրավական պայքարն Արցախ և Հայաստան ունենալու համար։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լերաբեր։ Արցախի թեման ամենևին փակված չէ, տեղահանություն չի նշանակում հարցի լուծում, այլ ընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանիսյանը բացատրել է, անհրաժեշտ է Հայաստանում ձևավորել Նիկոլից տարբերվող դիրքորոշում, որը վաղը դառնալու է պաշտոնական Երևանի տեսակետը։ Արցախ. Հնարավոր չէ երկու օրում լքել հայրենիքը և այն սահուն համարվի ուրիշինը։ Չկա նման բան։ Ալիևը դա շատ լավ գիտի, ռուսները լավ գիտեն, արցախցիներն ու մնացյալ հայության մի զգալի մասը դա լավ գիտի, իսկ Հայաստանի իշխանությունները չեն ուզում այդպես մտածել։ Անհրաժեշտ է դադարեցնել Ռուսաստանի հետ հարաբերությունների ծայրահեղվատացումը։ Մենք ունենք դժվար հարցադրումներ Ռուսաստանին, պատրաստ ենք լսել նրանց, բայց մեր նպատակը հարաբերությունների կարգավորումն է։ Հովանիսյանը կարևոր է համարում նաև դադարեցնել լինել Շարլ Միշելի և Մակրոնի փաղաքշանքի առարկան։ Դա վերջանում է աղետով։ Հայաստանը հստակ ուղերձներ պետք է ուղի Ադրբեջանին և Թուրքիային, շեշտելով տարածաշրջանում կայուն և արդար խաղաղության սեփական տեսլականը։
Արտահերթ նախնական զեկույցը հրապարակել մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հաշվառման վայրերում։ Պաշտպանը զեկույցում ամփոփել ու վերլուծել է նաև փաստահավաք աշխատանքների ընթացքում ձեռք բերված տեղեկություններն ադրբեջանական զինվաճուժերի կատարած հանցանքների ու դաժանությունների վերաբերյալ։ Փաստագրել է բռնի տեղահանված անձանց շտապօգնության մեքենաների թիրախավորման երեխաների ու կանանց իրավունքների խախտումների ապացույցները։ Ներկայացվել են նաև քաղաքացիական անձանց ու կենսական ենթակառուցվածքների թիրախավորման անձանց հասցված գույքային վնասների դեպքերը։ Զեկույցը ևս մեկ անգամ փաստում է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների քաղաքականությունը, որը նաև Ադրբեջանում պետական մակարդակով վարվող հայատյացության համակարգված քաղաքականության արդյունք է։ Ի դեպ, UNICEF-ն էլ զգուշացրել է, որ Արցախից տեղահանված երեխաների մոտ նկատվում են սուր հոգեբանական սթրեսի նշաններ։ Այժմ, երբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներն իրար մեջ կարգավորել են ինքնիշխանության փոխադարձ ճանաչման հարցը, եկել է խաղաղ կյանքի հաստատման ժամանակը։ Ռուսաստանի արտգործնախարարն է գրել։ Սերգեյ Լավրովը մանրամասնել է, որ չնայած Միացյալ Նահանգների և Եվրամիության միջամտությունը Ադրբեջանի և Հայաստանի հարաբերություններին անկայունություն է առաջացնում, ապա կայունացնում հարավային Կովկասն, այդուհանդերձ Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսական խաղապազորախումբը պատրաստ է օգնելու հարավային Կովկասում խաղաղ կյանքի հաստատմանը։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների գործունեությունը կադապտացվի նոր պայմաններին, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հիմնարար հարցերը քննարկվում են Բաքվի հետ։ Զախարովայի խոսքով իրավիճակը Լեռնային Ղարաբաղում վերջին մեկ տարվա ընթացքում կտրուկ փոխվել է, երբ Հայաստանի վարչապետը Պրահայում Եվրամիության հովանու ներքո անցկացվող գագաթաժողովում Լեռնային Ղարաբաղը ճանաչել է որպես ադրբեջանական տարածք և իր դիրքորոշումը վերահաստատել նաև Բրյուսելի գագաթաժողովներում։ Զախարովան ասել է նաև, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը Երևանին ու Բաքվին կոչ է արել ամբողջությամբ փոխանակել ռազմագերիներին։ Թուրքիան պատրաստ է զարգացնել հարաբերությունները, եթե Հայաստանը կատարի Զանգեզուրի միջանցքի բացման վերաբերյալ իր խոստումը։ Էրդողանը կրկին խոսել է այս տոնայնությամբ. Թուրքիան Հայաստանից ակնկալում է բանականության և իրականության վրա հիմնված քաղաքականություն, որն ուղղված կլինի խաղաղությանը, անվտանգությանն ու բարգավաճմանը։ Էրդողանը նաև Իրանին է կոչ արել մասնակցել իր խոսքով այդ պատմական Զանգեզուրյան նախագծին։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը ժամանել է ադրբեջանական օկուպացիայի տակ գտնվող հայկական Շուշի տնտեսական համագործակցության կազմակերպության երկրների արտգործնախարարների խորհրդի 27-րդ նիստը կազմակերպվել է Շուշիում։ Հենց օկուպացված Շուշիում էլ Ալիևը հայտարարել է, թե պատմական պայմաններ են ստեղծվել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Ասել է նաև, որ Ադրբեջանն օկուպացված Արցախի տարածքներում առաջիկա 3 տարում կբնակեցնի մինչև 100,000 մարդ։ Իսկ Իրանի տարածքով դեպի Նախիջևան տանող ճանապարհի և երկաթգծի կառուցման վերաբերյալ Ստալիևի պայմանավորվածություն ձեռք է բերվել։ Նիկոլ Փաշինյանը չի մեկնի Բիշկեկ մասնակցելու ԱՊՀ ղեկավարների գագաթաժողովին։ Հյուրընկալող երկրի նախագահ Սադիր Ժապարովի հետ հեռախոսազրույցում Փաշինյանն ափսոսանքով հայտնել է, որ մի շարք հանգամանքների բերումով չի կարող մասնակցել ԱՊՀ ղեկավարների խորհրդի նիստին։ Շարունակենք թողարկումը, պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի ցուցմունքը, որտեղ նա պատմական փաստերով ու կարսում հայերի ցեղասպանության օրինակով բացատրում է, որ հիմա էլ նոր ցեղասպանություն է լինելու հայրենազրկում, դատախազությունը միտումնավոր գործի նյութերին չէր կցել։ Հիմա դատախազը որպես լրացուցիչ նյութ միջնորդել է այդ ցուցմունքը ներառել գործի նյութերում։ Դատարանի դահլիճում հանկարծամահ եղավ Արմեն Գրիգորյանը, կալանավորված լինելով արարածիներին ու շիրակցիներին իբր վիրավորելու համար։ Ինչու է մեղադրող կողմը հիմա հրապարակում վիրավորանքի հանգամանքը ըստ էության հերքող ցուցմունքը։ Արսեն Դումանյանից կիմանանք։ Քաղաքում ահավոր սպանդ էր դինում, իմ աչքի առջև մի խումբ հայկանային խուսափելու ձերբակալությունից նետվեցին կարսաչայ գետը, ձերբակալվածների սովորելու ոչ մենաց, անգամ ջուր չէին տալիս։ Խոսք ավելի քան 100 տարի առաջ կարսում հայերի սպանդի մասին է։ Մեղադրող դատախազը ընթերցում է Լեհ դիվանագետ Վասիլ Իոնեսկու հուշերը։ Դրան քրական գործին կցելու միջնորդություն պրոդյուսեր Արմեն Գրիգորյանն էր ներկայացրել։ Հայերի զննագրաված սպանդներում առաջնորդ էին անում թուրքերը։ Մեր օրերի հետ զուգահեռվող վկայությունները նկարագրում են կարսի հայաթափումը։ Այս նյութերը Գրիգորյանը դատախազի խոսքով նկատի ուներ շիրակցիներին ու արարացիներին թուրք անվանելով։ Դրանք պատմական հիմք ունեն, քաղաքական չեն։ Այսպես է դատախազը փորձում հիմնավորել, թե Արմեն Գրիգորյանի դեմ հարուցված քրեական գործը քաղաքական հետապնդում չի կարող լինել։ Արմեն Գրիգորյանը իր կողմից շատ ապացուցված զրույցում հայտնել է մտքերի
պատժառամանվածությունը ներկայացնում որպես պատմական հենք, պատմական իրադարձությունների վկայողություն։ Ինչու է այս հանգամանքը կարևոր, քանի որ պաշտպանության կողմի գործընկերները բազմիցս այս գործով հիմնական դատարանների ընթացքում հայտարարեցին, որ Արմեն Գրիգորյանի խոսքը խոսույթը քաղաքական ենթատեքստում է։ 100 տարի առաջ կատարված դեպքերի զուգահեռները մեր օրերի հետ Արմեն Գրիգորյանը դեռ 2022-ին էր անցկացրել։ Ու շիրակցիների եւ արարացիների հայտարարություններում նկատել էր վտանգավոր միտումներ հայրենիքի հանձնելու գաղափարների սատարում։ 44 օրյա պատերազմից հետո շատ անսպասելի իմ համար հասկացա, որ Հայաստանի գոյություն ունի միստ պարզ անված մասամբ այդ գործողի շանության մեջ, որը համարում է, որ Արցախը Հայաստան չէ եւ պետք է գծվի Ադրբեջանի կազմում, որ Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք է, որը միշտ եղել ադրբեջանական եւ արդար է, որ այն հանձնվել Ադրբեջանի։ Վասիլ Իոնեսկու հուշերն ու Արմեն Գրիգորյանի հարցաքննությունը նրա դեմ հարուցված քրեական գործի նյութերում չեն ներառվել։ Դատախազը միջնորդում է դրանք լրացուցի ճապացույց ճանաչել։ Արմեն Գրիգորյանի պաշտպան Արմեն Մարշինյանը սկզբում առարկում է. Գրիգորյանը չի կարող գալ ու այս ապացույցների մասով տեսակետ հայտնել։ Հիմնավոր պատճառը ներկայացնում է խոսքի մոտիվացիան ապացուցելու համար այն պայմաններում, երբ որ Արմեն Գրիգորյանը հուսահատի եւ ինքը անձամբ չի կարող իրավունքների պաշտպանությունը իրականացնել։ Բայց դատավորը բավարարում է դատախազի միջնորդությունը։ Ներկայացված փաստաթղթերը որպես վարպետային այն գործողությունների արձանագրություններ, ինչպես նաև որպես ապացուցողական նշանակություն, գործողության արձանագրություն, բացատրությունը, որպես ապացուցներ, ուրեմն գնահատելով գցել գործին։ Պաշտպանության կողմը ի պատասխան նկատում է, լավ է, որ դատախազությունում հասկացել են Արմեն Գրիգորյանի խոսքը արարացիներին ու շիրակցիներին ուղված ոչ թե վիրավորանք է, այլ պատմական վերլուծություն։ Բազմաթիվ տեղեր է դինասրահաբարակած հաստատում են ուսակի Արմեն Գրիգորյանն ասում, որ վիրավորելու արժանապատվությունը նվաստացնելու վերաբերմունք չեն դրսևորել։ Դատախազը նաև միջնորդում է գործում առկա հոգեբանական եզրակացությունը որպես անթույլատրելի ապացույց ճանաչել։ Պաշտպանության խնդրանքով նիստը հետաձգվում է դատախազության միջնորդությունների մասով պաշտպանության միասնական պատասխան մշակելու նպատակով։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Եղանակը Հայաստանում ցրտում է մինչև հոկտեմբերի 15-ը, հետո օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Երևանում ժամանակ առ ժամանակ անձրևելու է, սպասվում է քամուշ գնացում 12-ից 14 մետր վարկյան արագությամբ։ Շրջաններից գալի մասում անձրև եւ ամպրոպ, նաեւ մառախուղ։ Շնորհակալ ենք վստահության համար։ Խաղաղ գիշեր։